Ես 64 տարեկան եմ եւ կարող եմ մի երկու բառ ձեզ լուսավորել ինչ հարցում, որովհետեւ այսօր ես բարգավաճում եմ։ Ինչու՞։ Որովհետեւ այս թոշակը, որ ես եմ ստանում 43,000, վրա գալիս է 20,000 նպաստ, հիմա 10,000 կավելանա։ Ինձ համար դա բարգավաճում է, որովհետեւ դեռ Սերժի ժամանակաշրջանում ես կոպեկներ էի առնում, կոմունիստների ժամանակաշրջանում ընդհանրապես կոպեկներ էր, ես չեմ հիշում ինչքան էր, բայց հիմա ես ունենալով այդ գումարը, ինձ լավ եմ զգում։ Երկրորդը, կարող է ինձ ճիշտ չհասկանաք, ես հարգում եմ այսօրվա կառավարությանը, որովհետեւ պարոն Փաշինյանը ինքը ամեն բան անում է իր հայ ժողովրդի համար։ Մարդ պետք է առողջ լինի բանականությամբ, որ հասկանա ինչ է անում, ամեն բան անում է։ Սերժի ժամանակ Հայաստան անկում էր գնում, հիշում եք։ Սովի էր մատնված, որովհետեւ ամբողջ Հայաստան ինչ արեցին, թալանեցին։